Per Vincar Vati ev gol! Fantastic gol եղինակ է դառնում ով էլ Պավել Կիրիենկոն, եթե չեմ սխալվում ու Միքայել Միրզոյան հիմա կա հնարավորություն հարված եւ Արման Ներսեսյան ի վերջո գնդակը հայտնվում է դարպասում Գեղամ Հարությունյանը իր առաջին գնդակն է խփում Այս անգամ արդեն այլ կերպ է իրացված եւ գնդակը երկրորդ անգամ է հայտնվում դարպասում Գեղամ Հարությունյան դուբլ Հացում դուգանա իրապարակ եւ գոլ Ալեքսանդր Կարապետյանը հավասարեցնում է խաղի հաշիվը Եվ վտանգավոր է գոլ Ալեքսանդր Կարապետյանը հանդիպման 10-րդ րոպեին բացում է հաշիվը Փոխանցում կհետևի ցածրից հետևում փոխանցումը եւ 2-1 Ռայմոն Ջիասին է դառնում գոլի հեղինակ Ահա այստեղ Մայրովիչը կարծես Ուղղակի թույլ չտվեց պայրել էին խառնվել այս գործին եւ ինքը ամեն ինչ եզրափակեց։ Իրավիճակում, երբ ներկայացնում էի Մաքսիմ Մայրովիչին ու նրա խփած գոլը, նոան հաշվի մեջ առաջ է անցնում։ Դեդեչկո եւ թնտանոթային արված գնդակը ի վերջո դարպասում է եւ գոլի հեղինակը Վադիմ Պայրելին է։ Սանակոմեշ, լավ փոխանցում է, վտանգավորի արված եւ գոլ! Շայնյանն է գնդակով, ապուկ փոխանցում դեպի Պավել Կիրիենկոն, կասեցնում է գնդակը, Կիրիենկո, պայլ է բացել աշիվը եւ գոլ! Կասուլիչը, Պետրոս Ավետիսյան, արված եւ գոլ! Չանին շարժվեց կենտրոն, արվացի դիրք է պնտրում, Կիրիենկոն արված և գոլ! Սախ եզրով նետվում է առաջ, փոխանցում և գոլ! Սանագոմ էշ և գոլ! Ալեքսանդր Կարապետյանը դարձավ գոլի հեղինակ. Կրկին ակագրով, Վադիմ Պայրելի 2-0! Ավետիսյան գոլ! Սանագոմեշ ներխուժում է տուգանայի նրա պարակ, Մայրովիչ եւ գոլ! Հաշիվը դառնում է 5-0! Ավետիսյան, ասենքամ այլ կերպ խաղարկեցին, գնդակը Կիրիենկո փայլում գոլ հեղինակ է դառնում Պավել Կիրիենկոն! Բրավո! Ֆանտաստիկ գոլ է խփում 13 համարը Նոայի։ Լավետիսյան արված եւ գոլ 2-1։ Շատ հստակ իրացրեց Նոայի ավակը։ Մարգիկ է շուկում եւ գոլ։ Հանցոն ծածրից Ավետիսյան եւ գոլ 2-0 Յարոսլավ Մատվիենկո կարող է բոլոր հարցերը հանել աղտուղի վերաբերյալ 3-0 Շահինյան Բոլոր գոտիները կարծես թե փակել են Վտանգավոր է գոլ Գերազանց գրող կազմակերպեցին Յարոսլավ Մատվիենկոն է հաշիվը դարձնում 1-1